Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Բարեպաշտ ու Թիմնադրամի տնօրեն Վահրամ Մկրտչյանի շնորհակալություն Վահրամ Մկրտչյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Մկրտչյան, 3 տեղի ունեցավ Մոսկովյան հանդիպումը, որից ըստ էության որևէ ակնկալիք որևէ մեկը չուներ, բացի գերիների հարազատներից, հա, որ հույս կար, որ գերիների հարցում որևէ հարց կլուծվի, սակայն Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ցավոք որևէ ընդհանուր լուծման չեն եկել։ Ինչ կասեք ընդհանրապես այս հանդիպման և արդյունքների մասին։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, այս կարևոր պահին հնարավորություն եք ստեղծում կարծիք արտահայտելու այս կարևոր հարցի շուրջ։ Տեսեք, սա ընդամենը նոյեմբերի 9-ին ստորագրված համաձայնագրի կամ հայտարարության 9-րդ կետի իմպլիմենտացիան էր։ Ցավոք սրտի որակարգում անպայման պետք է լիներ 8-րդ կետը, որտեղ գերիների և պահված անձանց փոխանակման հարցները, ըստ էության ոչ թե փոխանակում պետք է ձևակերպվեր արդեն, այլ վերադարձի հարցը, որովհետև կարծեմ, որ դա միակողմանի կլինի։ Մենք ունենք տասնյակ գերիներ այնտեղ և այստեղ մենք չենք բարձրաձայնել երևի որևէ գերի ունենք կամ չունենք, ամենայն հավանականությամբ արդեն չունենք, ինչ որ ունենք վերադարձեցինք։ Ըստ էության, ես եթե այսպես մեկ բառով բնութագրեմ, որ հանդիսատեսի համար էլ հստակ լինի, մեծ Թուրանի գաղափարի իրականացման ևս մի կարևոր խոչընդոտ հաղթահարեցին Թուրքիան և Ադրբեջանը։ Ըստ էության, իհարկե սա տեղի ունեցավ Մոսկվայում և ռուսների նաև համաձայնությամբ, որը կարծես թե տնտեսական ապաշրջափակման համատեքստում է լուծվում այս հարցը, բայց եթե ի վերուստ մենք նայում ենք Արցախյան հիմնահարցի լուծման ամբողջ պատմությանը, նման բան Մեղրի Միջանցք երբևէ չի եղել։ Կարող է ասենք վերջի ժամանակներում դա եղել է օրակարգում քննարկման ենթակա, ասենք Լավրովի պլան և այլը, բայց դա մեր դիվանագիտության ոչ թե ռազմական, այդ մեր դիվանագիտության ահռելի պարտության արդյունքն է վերջի 2.5 տարվա ընթացքում, իսկ եթե ավելի այսպես իմ ներքին համոզմունքը ես արտահայտեմ, երբ որ շատ հաճախ խոսում են, թե ինչու պատերազմը ավելի վաղ շրջանում չկանխվեց, չդադարեցվեց, երբ որ Գենշտաբը զեկուցեց այդ մասին, երբ որ Պուտինը ամսի հոկտեմբերի 19-ին, լույս 20-ին առաջարկություն արեց ընդհատել պատերազմը և այդ հնարավորությունը կար, ամենայն հավանականությամբ ես կարող եմ այդպես կարծել, որ Մեղրի Միջանցքի հարց այդ վաղ շրջանի դադարման մեջ չկար։ Հետևաբար մեր վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը երևի ուներ այլև այլ պատկերացումներ Արցախի հարցի լուսման մեջ, և Մեղրի Միջանցքը իր ուղեղում նստած էր։ Պարոն Մկրտչյան, շատ հետաքրքիր ձևով փաթեթավորվում է, հա, սա Մեղրի Միջանցք չեն ասում, ասում են ճանապարհ, և դրանով ըստ էության ասում են, որ այն չէ, ինչ դուք մտածում էիք։ Ըստ էության ես ուշադիր կարդացի երեկվա հայտարարությունը 4 կետը, եթե Մեղրի Միջանցք չի, ապա ինչ, եթե ձևակերպումը հստակ ասում է երկաթուղային և ավտոճանապարհային հաղորդակցման ուղիների գերակայության տակ ստեղծվում է հանձնաժողով, փոխվարչապետների ղեկավարությամբ, որոնց այսպես հստակ ժամկետ է դրվում, միջև փետրվարի 1-ը պետք է տեղի ունենա առաջին նիստը, որը պետք է ստեղծի ենթա հանձնաժողովներ մասնագիտական, որոնք միջև մարտի 1-ը պետք է ներկայացնեն արդեն այն նախագծերը, որտեղ պետք է կատարվի շինարարությունը։ Ենթադրում եմ, որ հաջորդ քայլը կլինի, որ մի քանի ամսվա ընթացքում շատ արագ պետք է այդ ճանապարհները բացվեն։ Բնականաբար դրանք տիեզերքով չեն ընթանալու կամ ստորգետնյա թունելներով, դրանք պետք է հողային մակերույթի վրայով ընթանան։ Հետևաբար դա Միջանցքը և այստեղ ոչ ոք թող ավելորդ բաներ չասի։ Այստեղ կարևորագույն հարցերից մեկը լավ, ենթադրենք շատ հաճախ քննարկում են, որ տնտեսական կապերի ապաշրջապակման դեպքում մենք ունենանք հնարավորություններ։ Ծիծաղելի մի պատմություն է։ Այսինքն հայկական բեռները կարող են Ռուսաստան գնալ Ադրբեջանի տարածքով։ Եղբայր, եթե նույնիսկ գնում էլ է, ապա մենք դրա համար վճարում ենք ճանապարհների, բայց այս համաձայնագրերի համատեքստում, երբ որ մենք ճանապարհ ենք տալիս, դա գրեթե համարվում է իրենց սեփականությունը, և դրանց համար ոչ վճարում են մեր պետությանը, առավել ևս, որ և Նախիջևանի, և Ադրբեջանի հանրապետության տարածքներով անցնող ապագայում, այսպես անցնող երկաթուղիներից, եթե կօգտվի հայկական կողմը, ապա այդ երկաթուղիներն ամբողջությամբ գտնվելու են Ադրբեջանի Հանրապետության վերահսկողության տակ, բայց չգիտես ինչու Մեղրի Միջանցքը, ճանապարհային միջանցները գտնվում են Ռուսաստանի Դաշնության վերահսկողության տակ։ Այսինքն կարծես թե դա արդեն Հայաստան չէ։ Այս առումով
շատ մեծ վտանգներ եւ եւս մի անգամ ուզում եմ հստակ մեր հանրության համար ասել, որ այո, սա մեծ Թուրանի գաղափարի կարևորագույն բաղադրիչներից մեկն է, որ Էրդողան Ալիև դուետը կարողացավ վերջապես հասնել այդ զիջմանը։ Ես շատ ներողություն փնտրում, հույս ունեմ, որ հայ ժողովուրդը իր մեջ դեռ գտնի բավարար ուժ, որպեսզի թույլ չտա այդ շինարարությունը իրականանա։ Պարոն Մկրտչյան, եթե Նիկոլ Փաշինյանը չլիներ, այլ մեկ ուրիշ մեկը, հա, բանակցող, ըստ ձեզ կարող էինք ավելի լավ դուրս գալ այս բանակցություններից այս պահին, հա, որովհետև ունենք այն ինչ ունենք, ըստ էության նոյեմբերի 9-ին ստորագրվել էր այդ հայտարարությունը եւ ըստ պետք է այդ կետերի իրականացման ճանապարհով գնային։ Շատերը նույնիսկ հարց են տալիս, հա, եթե Նիկոլ Փաշինյանը չգնար, այլ մեկ ուրիշը ինչ արդյունք կարող էին ունենալ այս դեպքում։ Շատ պարզ, եթե դուք դիտած լինեիք երեկվա եւ ճեպազրույցը երյակ այս ղեկավարների եւ առանձին զրույցները Վլադիմիր Պուտինի հետ նախագահների եւ վարչապետի, տեսնեիք, որ մեր վարչապետի պաշտոն զբաղեցնող ինչքան թշվառ իրավիճակում էր հայտնվել, իր շարժուձևով, իր ժեստիկուլացիայով, իր անվստահ կեցվածքով։ Ես նայում եմ Ալիևին, այնպես խրոխտ ու պինդ կանգնած է իր երկու ոտքերի վրա, նույնիսկ երբ Պուտինը խոսում է, նա չեր շրջվում հայացքով, որպեսզի նայի Պուտինի խոսքի ընթացքում, բայց մեր վարչապետի պաշտոնը զբաղեցնողը անընդհատ շրջվում է, նայում է, եւ իր խոսքի ընթացքում էլ Ալիևը խոսում է հանրության հետ, հաստատակամ ասելով իր ուժեղ դիրքը, մեր համապատասխան պաշտոնյան ծռմռվում է, նայում է Վլադիմիր Վլադիմիրովիչին, կարծես թե ամեն խոսքի համար նրանից համաձայնություն է փորձում ստանալ գլխի մի շարժումով եւ այլը։ Պարտվող կողմի համար համապատասխան կեցվածք չէ։ Եթե մեր հանրությունը ունենար բավարար, այսպես հակազդման ուժ կամ ղեկավարությունը այսօրվա քաղաքական ուննար բավարար խելք եւ կարողություն եւ ժամանակին հրաժարական դար այդ պաշտոնյան, այսօր գնալ մեկ ուրիշ պաշտոնյա, որը կարծում եմ, որ անշուշտ որպես նոր սուբյեկտ, նոր անձ այդտեղ բանակցելու նախ եւ առաջ Վլադիմիր Պուտինի հետ կհստակեցներ օրակարգը եւ պայման կդներ, որ գալիս եմ խոսելու եւ այո, ամսի 9-ի, նոյեմբերի 9-ի ստորագրած համաձայնագրի իմպլիմենտացիան անելու, բայց մեկ պայմանով սկսենք 8-րդ կետից։ Նախ դա, որտեղ այնտեղ մարդկանց կենսագրություններ են, մարդիկ այնտեղ տանջվում են, անարգվում են, ճանապարհը կարող է մի քանի ամիս էլ սպասել, բայց գերին չի կարող սպասել։ Եվ մոլորեսնել մեր հարավոր ծնողների, որոնք սպասում են որ առաջ իրենց որդիների վերադարձին, սպասում են իբր այսպես փրկի չպիտի գնա ու փրկի բերի, ոչ, նրանք հուսախապվում են, եւ Նիկոլը շատ գեղեցիկ ձեով փորձում է մանիպուլյացիաները շարունակել անել, բայց կարծում եմ, որ այլևս սպառված է ամեն մի հնարավորություն Նիկոլի հետագա պաշտոնավարման, եւ եթե նորից ողջախոհություն չգտնի իր մեջ եւ կարճած մնա այդ պաշտոնին, կարող է շատ կոշտ հակազդություն լինի հանրության կողմից։ Պարոն Մկրտչյան, բայց մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը շարունակում է սոսնձված մնալ, հա, վարչապետի աթոռին, եւ ըստ էության քաղաքական դաշտում ընդհանրապես քաղաքականությունը հոգեվարքի մեջ է, եթե փորձենք գնահատել, հա, հնարավոր չի լինում որևէ ներքաղաքական պայքարի հասնել եւ այլն։ Ի վերջո ինչպես ենք հասնելու գաղափարական արդեն մրցակցության, գաղափարական պայքարի իրավիճակի շտկման։ Գիտեք, տեսեք ինչ խնդիր է, ցանկացած պետություն, այդ թվում եւ նորանկախ Հայաստանը 30 տարի գոյատևում էր Արցախի գաղափարի շուրջ։ Ну, ասեմ, որ պետությունները պիտի ունենան այդ գաղափարախոսությունը, կլինի ազգային գաղափարախոսություն, կլինի պետական, լուրջ ստրատեգիական, ասենք հետազոտություններ եւ այլը, եւ դրա շուրջ է մոբիլիզացվում հանրությունը, դրա շուրջ է պետական պաշտոնյան ավելի արդյունավետ աշխատում, հանուն իր հայրենիքի, բայց դրված է այդ հայրենիքի գերնպատակը, թե ուր է գնում հանրությունը, ուր է գնում պետությունը։ Անցած 30 տարիների ընթացքում մեր գլխավոր գաղափարը եղել է Արցախի ինքնորոշման իրավունքը իրացնել եւ ստանալ անկախություն որպես երկրորդ հանրապետություն, կամ այսպես ավելի հանրամասնի տերմինով ասեմ, մեր նպատակը եղել է հայկական հարցի արցախյան դրսևորման լուծման մեջ, եւ սա ստիմուլիզացրել է բոլորին, մենք բոլորս վատ ենք ապրել տնտեսապես, ներել ենք ապրել, բայց մեր համար գերխնդիր է եղել ուժեղ բանակ ունենալ, որտեղ լուծում ենք հայկական հարցի այդ արցախյան դրսևորումը։ Հիմա մի քանի պաշտոնյայի գեղեցիկ ձեռքերով փակվեց այդ էջը, այսինքն մենք չունենք արդեն ազգային նպատակ, հետևաբար չենք կարող ունենալ ուժեղ պետություն։
Մնացած բոլոր խոսակցությունները ավելորդ բաներ են, նոր օրակարգեր, նոր մենք այդ պիտի լուծենք, մենք հիմա իհարկե կոտրված հասարակություն, հիասթափված, դավաճանված, մարդիկ մտածում են դավաճանություն եղել է, չի եղել եւ այլ, այս հարցերը իհարկե հավուր պատշաճի դեր լուծում կտա մեր իրավապահ մարմինները, եթե իշխանապողություն լինի անշուշտ։ Մենք միջև չձևակերպենք նոր գաղափար, նոր սկզբունքներ եւ հանրությունով չմոբիլիզացնենք դրա շուրջ, ցավում եմ, բայց պետականության կորսման արժե են կանգնած։ Բոլորը բոլորի վրա մունատ են գալիս, թե ինչու չեք ինչ-որ մի բան անում, հա, որպես գործունք հայլեր, ինչ պետք է անել այսօր, երբ ժողովուրդը իրականում ոտքի չի ելնում, մենք տեսանք, հա, բազմաթիվ ակցիաներ եւ այլն, սակայն այն թիվը, որը օրինակ Նիկոլ Փաշինյանն է պատկերացնում, որ կարող էր ժողովուրդ լինել իր հրաժարականը պահանջող, չի լցվում հրապարակներում։ Հրապարակը մինչև 40,000 մարդ հավաքվել է, Հանրապետության հրապարակում այդպիսի ցուցիչ եղել է, տասնյակ հազարները դեմ են Նիկոլին, բայց եղանակային պայմաններից ելնելով, այլ եւ այլ պայմաններից ելնելով հրապարակ չեն գալիս։ Ի վերջո 100,000 մարդիկ դժգոհ են եւ հեռավոր մարզերում են։ Հիմա ամբողջ Սյունիքի մարզը ցույց տվեց իր դժգոհությունը վարչապետի պաշտոնը զբաղեցնողի հանդեպ եւ արգելափակեց իր մուտքը Սյունիք։ Մենք ասենք, թե նրանք մասնակից չեն, իհարկե մասնակից են, իրենք էլ այդ ձևով են մասնակից։ Մշակութային տարբեր գործիչներ, Գիտության ազգային ակադեմիա, պետ համալսարան եւ այլը, դրանք տասնյակ հազարավոր մարդիկ են, կոլեկտիվներ են, որոնք դեմ են, բայց հրապարակ չեն գալիս, իրենք էլ իրենց պայքարի ձևը այդպես են ասում։ Ես այդտեղ կարևոր միտք եմ ուզում ձևակերպել, թող Նիկոլ Փաշինյանը շատ իր ակադեմիան ողանի, երբ որ հանրության մեջ մի քրիտիկական բազմություն ձևավորվի, որը վստահաբար կարտահայտվի եւ կբացահայտի իր կարծիքը Նիկոլի հրաժարականի հանդեպ, այդ ժամանակ հանրության մեջ ուժի կիրառումը կլեգիտիմանա, բայց վայ եթե Նիկոլը միջև այդ օրը մնա հանգած Հանրապետության պաշտոնը զբաղեցնող վարչապետի, այնքան պիտի հասկանա, որ այդ քրիտիկական բազմության, այդ բազմությունը կա, բայց դրա բացահայտման պահը դեռ չկա։ Մենք ասում ենք կան 100,000 մարդիկ, բայց որ նստենք գույքագրենք անվանական, դրանց տեղը չգիտենք, բայց գալու է մի օր, որ բացահայտվելու է կոլեկտիվներով, համայնքներով, մարզերով, հենց դա եկավ, այդ քրիտիկական պահը անցավ, հանրության մեջ կձևավորվեն խմբեր մարդիկ, որոնք կգնան ուժային լուծումների։ Ես իհարկե դա չեմ ասում, որ մենք քաղաքական գործիչներս կանենք, դրանք կանեն այլ մարդիկ, մենք հիմա ամեն ինչ անում ենք, որպեսզի նման բան տեղի չունենա, քաղաքակիրթ եւ սահմանադրական ճանապարհով լուծում լինի, բայց արի տես, որ հանրությանը հրահրում են այդ ուժային ճանապարհի։ Պարոն Կրճան, այս դեպքում էլ ընդդիմությանը մեղադրում են, ասում են, դուք երկարացնում եք, հա, այս իշխանության հոգեվարքը, չանելով ավելի, չգիտեմ, նույն ձեր նշած, հա, ուժային մեթոդներով հեռացնելու տարբերակը եւ այլն, ինչ կասեք այս մասին։ Գիտեք, ես այն քաղաքական գործիչներից եմ, որ դեմ եմ ուժի կիրառմանը, որովհետեւ հակառակ դեպքում ես կմնեմ որևէ ուժային կառույցի ներգրավիչ կամ տերորիստ կամ չգիտեմ ահաբեկիչ։ Ես քաղաքական գործիչ եմ եւ բնականաբար եւ ընդդիմության այսօր այդ 17-ն են, այլ մարդիկ են, այլ սուբյեկտներ են կողմ են համանդրական ճանապարհով լուծումներին։ Կան այդ լուծումները։ Հիմա ենթադրենք 1,000,000 մարդ հավաքվել հրապարակում, Նիկոլա կասեր, ոչ, դեռ մի 10,000 մարդ կա, որ ինձ հավատարիմ, հրաժարական չեմ տալիս, էլի փակուղի է։ Բայց այդ պարագայում ասում եմ, արդեն կառաջանար իմ ասած քրիտիկական բազմության թիգունքում գոյացած այլ խմբեր, որոնք ուժը կիրառեին, եւ չէր բացառվում, որ այդ ուժի կիրառությունից հետո այն քաղաքակիրթ լուծումներին կողմնակից քաղաքական գործիչները չդատապարտեին այդ ուժի կիրառումը, որովհետեւ իրենք արդեն ձեռունան էին մնացել, իրենց համար սպառվել էր սահմանադրական ճանապարհ, իրենք կարող են լռեն ուղղակի, ցավոք սրտի, եւ կստացվի, որ այս պետության ներսում կսկսվի քաոս եւ անկարգություն։ Պարոն Կրճան, դուք եւ ինքևս մի քանի քաղաքական ուժ ներկայացնում եք նոր, հա, ընդդիմադիր դաշինք ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանուն միութենական պետության, կուզեի սրա վերաբերյալ, հա, ձեր դիտարկումները, ի վերջո ստեղծված իրավիճակում ինչ ելք կարող է առաջարկել այս դաշինքը եւ ինչ է սպասվում առաջիկա համագումարին։ Գիտեք, շատ եւ արդիական եւ ցավոտ հարց եք բարձրացնում։ Իհարկե մեր այդ դաշինքը, որ ձևավորվում է, այսինքն բաց է, մենք դեռ հայտարարություն ենք տարածել, ձևավորվում է դա
լավ ուրիշ չէ, որ մենք եկել ենք դրան։ Ցանկացած ազգ եւ նրա էլիտան կուզենա, որ ինքը լինի հզոր անկախ մի պետության քաղաքացի եւ այդ հզոր պետության շուրջ ձևավորվեն ինչ-որ process-ներ կամ քաղաքական գործընթացներ։ Ըստ էության մեր առաջարկը հանրությանը ո՞րն է, որ գոյություն ունի արդեն ռուս-բելարուս միութենական պետության պայմանագիր, որը եվրոպական միության մոդելի պես մի բան է, դրան շատ նման մի բան է, ամենևին չվտանգելով այդ միութենական պետության անդամակցող պետության սուվերենությունը, նրա սուբյեկտայնությունը, ՄԱԿ-ի անդամությունը, նրա անկախ բանակն ունելու հնարավորությունը, նրա արտգործնախարարություն ունելու հնարավորությունը, ազատ անկախ ընտրություններով իր ղեկավար մարմինները, իր նախագահան, իր վարչապետը ձեռնելու հնարավորությունները ամենևին չբացառելով, շատ հետաքրքիր ինտեգրում է ավելի սերտ եւ համակողմանի ինտեգրում Ռուսաստանի Դաշնության հետ, որը բերում է նախ եւ առաջ անվտանգային խնդիրների լուծմանը։ Սա գլխավոր հարցն է։ Ինչու այս հարցը հայ քաղաքական էլիտան կամ նրա մի մասը չէր ակտիվացնում 10-15 տարի առաջ, որովհետեւ մենք համարվում ենք տարածաշրջանում բավականին ուժեղ պետություն, մեր ուժեղ ազգային բանակով եւ Ռուսաստանի հետ ստրատեգիական դաշնակցությամբ։ Եվ տեղ ունեցավ համապատասխան իշխանազավթումը եւ հայտնի մարդիկ սկսեցին միտումնավոր կերպով քանդել այդ կապերը, ստրատեգիական դաշնակցային կապերը, քանդել բանակը եւ այլը, նախապատրաստվել այսօրվա կապիտուլացիային, ըստ էության այլ բան չեմ կարող ենթադրել։ Հետևաբար մնում է ամենագլխավոր հարցը այսօր անվտանգության հարցը։ Տեսեք, Սյունիքի մարզում ինչ է կատարվում։ Վաղ այդ բաները գալու են Արարատի մարզում, Նախիջևանի այդ հատվածում, մյուս օրը գնալու են դեպի Տաուշի մարզ, Գեղարքունիքի մարզ, միշտ առաջանալու է դա։ Թույլ երկիր, վարկաբեկված պետության ղեկավար, որը չի կարողանում այլ երկրի ղեկավարների հետ բաներ քննարկել, օրակարգ հարցեր մտցնել, դրա համար թափանցիկ է դարձել մեր սահմանները։ Այսօր այնպիսի մի տրամադրություն է բնակության մոտ, իմ մոտ էլ այդ կանխազգացողությունը կա, որ եթե Ադրբեջանի մի փոքր ստորաբաժանում 50 հոկանոց ունենա, այսօր կարող է Երևանի հրապարակի կենտրոնում զենքերով հրավառություն անել։ Ցավոք, ստի այդպիսին է ընկալումը, բայց սահմանամերձ հատվածում է տեսնում ես, որ այդպիսի ընկալման համար բավար հիմքեր կան։ Դրա համար մենք առաջարկը նաև, որ մենք օր առաջ փոխենք այս ղեկավարությանը եւ նոր ղեկավարությամբ, այո, ամբողջ ազգովի գնանք ավելի խոր եւ համապարփակ համագործակցության Ռուսաստանի Դաշնության հետ, որի անվանումը միութենական պետություն է, եւ դա արդեն ամրագրված է, դրա պայմանագիրը կա, քննադատները, որ շատ հաճախ լսում են այս հակառուսական հիստերիային բարձրացնում կամ ուլտրա կերծ ուլտրա ազգայնականներ ասում են, բա մեր սուվերենությունը եւ այլն, խնդրեմ վերցրեք, այդ միութենական պետությունն ունի պայմանագիր, որը տեղադրված է այդ միութենական պայմանագրի կայք էջում, եւ կարտացեք նրա 6-րդ հոդվածը ուղղակի, որը ասում է հստակ, որ անդամ պետությունները պահպանում են իրենց բոլոր սուվերենության ատրիբուտներն ու իրավունքները, բացի նրանից, որը ինքնակամ կզիջի միութենական պետության համապատասխան մարմիններին, որտեղ միութենական պետությունը ենթադրում է, որ կունենա եւ պարլամենտ, եւ դատարան, ինչպես եւ Եվրոմիությունն է, ունի Եվրոպարլամենտ, Եվրոդատարան եւ այլն։ Այնուամենայնիվ անկախությունը չի ստորադասվում, ինչի մասին փորձում են շահարկել։ Ամենևին, դուք միջազգային իրավունքի սուբյեկտ եք մնում, ձեր բոլորը ուղղակի ձեր բանը բարձանում է։ Այսինքն մի բան է, որ 3 միլիոնով եք դիմակայում այս բարդ հակամարտության գոտում, մի բան է, որ ձեր թիմին կանգնում են 150 եւ 160, 170 միլիոն երկիր իր հնարավորություններով։ Պարոն Մկրտչյան, արտահերտ ընտրությունների հետ կարծես թե բոլորն են համաձայն, այդ թվում նաև իշխանությունն է պատրաստ, հա։ Ի վերջո միակ լուծու հարցը, որ մնում է, թե երբ այն կազմակերպել եւ ով պետք է այն կազմակերպի։ Հետաքրքիր է սրա վերաբերյալ ձեր դիտարկումը, որովհետեւ հիմա կոնսուլտացիաներ են գնում քաղաքական ուժերի հետ, ժամանակին նախագահի հետ էին հանդիպում, հետո Արարատ Միրզոյանի հետ սկսեցին հանդիպել։ Ի վերջո, երբ, ինչպես կազմակերպել արտահերտ ընտրություններ։ Գիտեք, ինձ թվում է հարցերից հարցը դրված է հետևյալ կերպ. Նիկոլ Փաշինյանը ուզում է ստանալ անվտանգային երաշխիքներ, բայց չկա որևէ մեկ սուբյեկտ,
որը երաշխավորի իրեն եւ ինքը կվստահի այդ սուբյեկտին, այդ թում եւ խոշոր պետությունների նախագահները։ Դրա համար իր մտքին կա այսպիսի մի հատ հետաքրքիր փոքրիկ, այլի փոքրիկ մարդու փոքրիկ բան, ավանտյուրա։ Ընտրությունները ես անցկացնեմ, ես նկատում եմ այդ Նիկոլ Փաշինյանին, որպեսզի ին վարչական ռեսուրս օգտագործելով, որտեղ ինքը գիտի, որ ինքը շատ ցածր վարկանիշ ունի, իր վարկանիշ այսօր 10%-ից էլ ցածր է, բնականաբար չի կարող ինքը ազգային ժողով մեծամասնություն ստանալ։ Սցենարը հետևյալն է, իրենց վարչական ռեսուրսի կիրառմամբ, իրենց իշխանության տակ, կեղծիքի կամ այլ մանիպուլատիվ մեթոդներով ստանալ որոշակի քվե, որը ազգային ժողովում այնքան ներկայություն ապահովի, որ նույնիսկ եթե ոչ թե համոզված են, որ նա այլևս չի կարող իր իշխանությունը իրականացնել, այնքան ներկայանալ լինի ազգային ժողովում, որ իրենց պատգամավորների անձեռնմխելիության հարցը չկարողանան լուծել առանց իրենց համաձայնության։ Այս սա է թաքնված այս ամբողջ պրոցեսի հետևում։ Դրա համար իրենք ուզում են նաև փոխել սահմանադրությունը, գոնե այն հոդվածները, որոնք ազգային ժողով են փոփոխելի, փոխել ընտրական օրենսգիրքը, համապատասխան լուսանցներ ստեղծել եւ այլը։ Այս սա է սցենարը։ Իսկ ինչի են, ինչու ինքը կամ իր թիմակիցները կխուսափեն հրաժարական տալուց, որովհետև կկանգնեն դատարանի առաջ։ Այսօր միակ անվտանգ տեղը իշխանության ներսում է։ Կարծում եք հաղթելու ենք հեշթեգը, փոխվելու է, դատվելու ենք հեշթեգի, հա, իրենց դեպքում։ Գիտեք, մտքի մի այսպես փոքրիկ ընթացք տամ, մեկ րոպեից ավել չի տևի։ Այսօր լսում էի ազգային ԱԱՀ-ի նախկին տնօրենի պաշտոնակատար Համբարձումյանին, եւ իրեն հարցնում է համապատասխան լրագրողը, թե դուք ասացիք, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան չէ, իսկ ինչ կարծեք դուք այն բանի մասին, որ խոսում են, որ 5 միլիարդ դոլար է շրջանառվել։ Հետաքրքիր պատասխան է տալիս, դեր իրավաբանն է, մնում է իրավաբանության ձևաչափի մեջ, որևէ որակում չտալով, ասում է, կա այսպիսի ողջամիտ կասկած, որ միգուցե եղել է այդ բանը, միգուցե չի եղել, սա պիտի պարզի նախաքննությունը, քննություն եւ այլը։ Բայց եթե նայում ենք մենք արդյունքը, որ մենք ունեինք հնարավորություն մի քանի անգամ կանգնացնելու պատերազմը, ամենաուժեղ պահը եղել ամսի 19 հոկտեմբերի, որտեղ նաև անվտանգության խորհրդի նիստում ասվել է, որ հնարավորություն չկարա, պետք է կանգնեցնել, եւ Պուտինը Վլադիմիր Վլադիմիրովիչը արդեն առաջարկի արել կանգնեցնել Հադրութ եւ Շուշին դեռ մեր լինելու պարագայում, եւ դա չի կանգնեցվել, եւ հետո ավելի վատ պայմաններով Մեղրի միջանցքով է համաձայնության ձեռք բերվել, կամ այս 5 միլիարդ դոլարը կա, կամ միանշանակ, եթե 5 միլիարդ դոլարն է, չկա, ապա կա պատերազմի մանիպուլյացիայի ձևով Հայաստանին բերել կապիտուլյացիայի։ Եվ մի քայլ էլ առաջ գնալով ասեմ, ինչու է պետք պատերազմով դանել, որպեսզի մի ամբողջ սերունդի գլխատել, եւ այսօր, երբ որ Հայաստանի սահմաններին ուղղակիորեն վտանգ կա եւ մենք խեղճացած չենք կարողանում ատամ ցույց տալ, համարձակություն ունենալ ու ասել, դե որ տենց է շուրնուխը չենք տալիս, ուրեմն պատերազմ, այդ ժամանակ արդեն ձեռունայն ես մնում, որտեղ չունես բանակ, երիտասարդ սերունդը չկա, գերիներ են, զոհվածներ են, անհատ կորածներ են, այսինքն սա էլ պիտի քննարկման հարց դառնա, որ ինչու պատերազմով կապիտուլացիա, չէ՞ որ կարելի էր հանգիստ թղթով դրան բերել եւ դա չէ լինի կապիտուլացիա, դա պարզ կլիներ բարեկամության եւ մեծ խաղաղության նախասկիզբ դնել, թեկուզ եւ Մեղրի միջանցքը լիներ ապաշրջափակման պայմաններում, բայց բարեկամության արդյունքում, բանակը պահպանելով, սերունդը պահպանելով։ Պարոն Մկրտչյան, դուք լավ գիտեք, հա, Նիկոլ Փաշինյանին հնարավոր ծրագրերի մասին միշտ եք բարձրաձայնել, այդ խնդիրների մասին, ինչու ձեր որդուն ուղարկեցիք պատերազմ։ Գիտեք, ես անձամբ չուղարկեցի, որդիս կամավոր գրվեց, ես եթերում այդ մասին չեմ էլ ուզում երկար բարակ խոսել, որովհետև այդտեղ հպարտանալու բան չկա, որտես գտա, որ ինքը պարտավոր է իր հայրենիքի համար իր փոքրիկ ծառայությունը մատուցել, ցավոք սրտի պատերազմը այսպիսի ընթացք ունեցավ, միայն մի բան կարող եմ ասել, որ իրենց վաշտից 97%-ից 57%-ին զոհվել են 1.5 օր պատերազմ, բանը, ռազմական գործողության ժամանակ, 97%-ից
57-ը զոհվել են, 13 անհայտ կորած եւ ընդամենը 27-ն են փրկվել։ Այսպեսին է եղել Ջիբրայելի հատվածում պատերազմը։ Այսպես եւ ընդ որում դա չի եղել հրազենային վիրավորումներով զոհեր։ Դրանք եղել են ԱԹՍ-ների, ՍՄԵՌՇ-ների եւ հրթիռ հրետանային արկակոծման արդյունք։ Այսքան 44 օրյա էֆորիան ձեր ընտանիքին, այսպես ասած, նույնիսկ կողքով չանցավ, դուք գիտեիք իրականությունը։ Այո, շատ վաղուց գիտեի, հոկտեմբերի դեռ կեսերից գիտեի ինչա կատարվում, երբ որ որդիս արդեն ճակատում էր եւ ելեմ ասում։ Եվս մի անգամ ուզում ցավակցել մեր ամբողջ հայազգին, մեր զոհված զինվորներին, հերոս տղաներին, որոնք գնացին նահատակվեցին հանուն հայրենիքի, իրենց սրտում ես տեսնում եմ որդու իր ընկերների աչքերի մեջ հանուն հայրենիքի գնալ, պայքաներ, հերոսանալ, վերադառնալ, հաղթել, եւս մի հերոսամարտ նվիրել մեր պետության ու պատմությանը։ Բայց մարդիկ նահատակվեցին եւ ըստ էության ամեն ինչ պարտությունով ավարտվեց, նսեմացմամբ ավարտվեց, հանուն ոչինչի։ Այդպես ասում, չեմ ուզում այդ բառն ասել, որտեղ այնտեղ նահատակված մարդիկ կան, խեղված ճակատագրեր կան, բայց այդպես է ասում ցավոք սրտի։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։